Մայիսի 27-ին ոստիկանության պետ Վահե Ղազարյանն ընդունեց Հայաստանում Հնդկաստանի արտակարգ և լիազոր դեսպան Կիշան Դան Դևալին։ Վահե Ղազարյանը բարձր գնահատեց Հնդկաստանի դեսպանության և Հայաստանի ոստիկանության միջև ձևավորված արդյունավետ համագործակցությունը։ Նա հույս հայտնեց, որ այս հանդիպումը նույնպես կխթանի փոխհամագործակցության զարգացմանը։ Կիշան Դան Դևալը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար խոսեց արկա համագործակցության և դրա զարգացման հեռանկարի մասին։ Արտակարգ և լիազոր դեսպանը շնորհակալություն հայտնեց Հայաստանի ոստիկանությանը հնդիկ քաղաքական գործիչ և հոգևոր առաջնորդ Մահաթմա Գանդիի արձանի հետ կատարված դեպքին արագարձագանքելու և կատարողին հայտնաբերելու համար։ Վահե Ղազարյանը նշեց, որ ոստիկանության առաջնային գործառույթներից է ապահովել ինչպես Հայաստանի, այնպես էլ այլ պետությունների Հայաստանում գտնվող քաղաքացիների անվտանգությունը։ Հանդիպմանը քննարկվեցին փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։